Այսօր Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ սիրված դերասանուհի Զառա Արամյանի ծննդյան 53-րդ ամյակն է։ Դերասանուհին առնուլ հատվական եզրույցում պատմել է տարեդարձի և օրվա պլանների մասին։ Անկեղծ ասած կարծում եի, որ այս 52 տարիները և արդեն 53-րդ տարի առաջի օրն է, կարծում էի, որ շատ տխուր պետք է դիմավորեմ կորիստի հետ, որ ես ունեցա ընդամենը 20 օր առաջ, բայց այնպես ստացվեց, որ իմ ընտանիքի անդամները և ընկերներս այնքան գեղեցիկ արեցին այդ 12-ը խփելը, ծննդյանս առաջի րոպեները, այնքան պարուրեցին ինձ սիրով, ուշադրությամբ, ճիշտ այն գործողություններով, որ երևի թե ամենաճիշտը դա էր այդ պահին, որ ես տխրեցի այլ հակառակը, շատ ուրախ ոտս մտրեցի 53-րդ տարին, որ պատրաստվում եմ ապրել առավոտից, գիշերից և առաքիչներ ուղարկեցին ծաղիկներ և տարբեր ընկերներս, ընկերուհիներս և շնորհավորանքներ են տարաթափել, ոնցեն ասում, հա, շատ շատ են, այնքան հուզված են, բարերս էլ են խառնվում իրար, ես էլ խոսքի մասնակից եմ, հիմա չեմ կարողանում հուզմունքից խոսել, ստեղծում են ընդամենը առավոտյան, հա, ժամեր են, ամբողջ օրը առջևում է, բայց այնքան շատ սեր, հարգանք, քնքշություն, նրբություն, այնքան են այդպես շռայլում իմ նկատմամբ, որ ես ինձ շատ երջանիկ եմ զգում և պարբերաբար անում եմ այն, ինչ ես հասել եմ իմ կյանքի ապրելու արդյունքում իմ աստությանը, որ երջանկությունը այն է, երբ դու Աստծուն ավելի շատ շնորհակալություն ես հայտնում, քան ինչ-որ մի բան խնդրում ես, և ես պարբերաբար մի քանի վայրկյանը մեկ տիրոջ շնորհակալություն եմ հայտնում, որ շրջապատված եմ այսքան քնքշությամբ և սիրով։ Հետաքրքիր օրվա ինչպեսի շարունակություն է լինելու, ինչ պլաններ ունեք։ Դե բնական է, հաշվի առնելով մարիկիս, կորուստը, ոչ մի բան չեմ նախատեսել, բայց գիտեմ, որ ոնց որ թե պիտի ականջի սուսնջած, որ երեխաները ամուսնուս հետ կոալիցիա է ստեղծել, դավեր են նյութով, ճակերտավոր, իրենք գիտեն, որ է շատ սիրում եմ սուշի, և ոնց որդեն նախատեսում են, որ ընտանիքով գնանք միասին, երեկոն անցկացնենք, սուշի ուտենք և վայելենք իրար, չորսս իրար։ Գիտեմ, որ շատ ընկերներ, սանիքներ, մի խոսքով բարեկամներ ուզում են գան շնորհավորել, բայց և հասկանում են, որ ոչինչ չեմ նախատեսել, բայց ամեն դեպքում ես ուզում եմ առիթը բաց թողնել և շնորհակալություն հայտնել բոլորին, իրենց այդ քթիծակի, քթիծակը միայն շնչելու համար չէ, այնքան ճիշտ են բարերը գտնում, այնքան ճիշտ են իրենց գործողությունները արտահայտում, ցուցաբերում, որ ուղղակի ես, չգիտեմ, երջանիկ եմ, փառք տիրոջ եմ։